գործ տվողներին ա վերաբերվում, այն գործ տալու փոխարեն եկեք դրանից դեմը տուկ-տուկ տվեք, ես ձեզ նվեր կտամ 20,000 դրամ։ Հիմա կարող է շատ Քաղաքապետարանից մեր տունն էին եկել ու ուզում էին տուգանեին։ Ուրա, ուրա, ուրա։ Ուրիշի տան փոսերը տեսել են իմ ձենով նկարած, եկել են մեր տուն, ուզում են գտնեն, թե ուրա։ Այն հատուկ գործ տվող մարդիկ կան, որ գործ են տալի, օր ու գիշեր չեն քնում, ասեմ, վիդեո ունենք, հատուկ ճարտարապետարանից ամենաուժեղ ճարտարապետին բերել եմ, ամենաուժեղների շարքում Էդգար աղբորը, գծագիրը որ գծի, այդ իրենք դե ասենց ծրագրով ուղարկենք թաղապետարան, թաղապետը հաստատի, որ մենք ամեն ինչ ըստ օրենքի անենք։ Այդքան գործ տալու փոխարեն եկեք դուռս տուկ-տուկ տվեք, ասեք ուզում ենք գործ տանք, եկեք ամեն մեկիդ մի հատ 20,000 դրամ կտամ, ամիսը մի անգամ ձեռներդ քաշեք, էլ ինչ եք ուզում։ Տենց ավելի լավ է, քան թե անվճար գործ եք տալի։ Հիմա կարող է շաբաթը 3 անգամ գան փող ուզեն 20,000, Էրո ջան։ Լուչը թող գործ տան, մեկը արդար ենք անում սա։ Կոֆեն դրած է, ժողովուրդ։ Կոֆենը դրած է։ Ինչ ասենք, մենք լավ ենք, դուք եք վատ, այդ նախանձը փտեցնում է ձեր ոսկորները։ Մի գնացեք անիմաց, ես չգիտեի որ Չունի անտի։ Պարանը հանելու եմ կապեմ, ասեմ բռնեք սաղդ։ Բռնեք, կասեմ այն գործ տվողն էլ ա բռնել։ Կասի հա, հա, ես էլ եմ բռնել ու կիմանանք ով։ Հասկանում ձեզ ինչ։ For what? Դե Why? Էրո ջան, մարդիկ սեփական տուն ունեն, ռեմոնտ չեն կարող անել, մենք ուրիշի տունը ապրում ենք, կապիտալի ռեմոնտ ենք անում։ Հա։